bo.iregister.am կայքում իրավաբանական անձի իրական շահառուների վերաբերյալ հայտարարագիր լրացնելիս իրական շահառուներին առնչվող բաժինը լրացվում է հետևյալ կարգով. Իրական շահառուներ բաժնի անձնական տվյալներ էջում լրացվում են. Կազմակերպության իրական շահառու հանդիսացող անձի անուն ու ազգանունը, իսկ առկայության դեպքում նաև երկրորդ անունը. Ընդ որում այս տվյալները լրացվում են և հայատար, և լատինատար. Կազմակերպության իրական շահառու հանդիսացող անձի ծննդյան ամիսը, օրը և տարին. Կազմակերպության իրական շահառու հանդիսացող անձի քաղաքացիությունը. Անձը հաստատող փաստաթղթի տեսակդաշտում անհրաժեշտ է ընտրել այն փաստաթուղթը, որի վերաբերյալ տեղեկություն է ներկայացվելու. Անձնագիր, նույնականացման քարտ կամ օտարերկրյա փաստաթուղթ, որից հետո լրացվում են այդ փաստաթղթի վավերապայմանները. Եթե իրական շահառու օտարերկրյա քաղաքացի է, ապա հայտարարագիրը հանձնելուց առաջ անհրաժեշտ է լինելու համակարգում կցել նրա անձնագրի կամ անձը հաստատող այլ փաստաթղթի պատճենը, վավերացված և հայերեն թարգմանված. ՀՑՀ դաշտում լրացվում է իրական շահառուի հանրային ծառայությունների համարանիշը կամ դրան համարժեք համարը, եթե իրական շահառուն օտարերկրյա քաղաքացի է։ Էլ փոստ և հեռախոս դաշտերում լրացվում են իրական շահառուի համապատասխան կոնտակտային տվյալները։ Իրական շահառու դառնալու ամսաթիվ դաշտում նշվում են անձի, կազմակերպության իրական շահառու դառնալու ամիսը, օրը և տարին։ Օրինակ, այն ամսաթիվը, երբ անձը դարձել է ընկերության մասնակից։ Վերահսկողության իրականացում դաշտում անհրաժեշտ է ընտրել փոխկապակցված անձի հետ։ Եթե կազմակերպության իրական շահառու հանդիսացող անձն այն վերահսկում է իր հետ փոխկապակցված անձի, օրինակ, իր ընտանիքի անդամի հետ համաձայնեցված գործելու արդյունքում, մնացած դեպքերում անհրաժեշտ է ընտրել միայնակ տարբերակը։ Հասցեին առնչվող դաշտերում լրացվում է կազմակերպության իրական շահառու հանդիսացող անձի հաշվառման հասցեն։ Բնակության հասցե դաշտում նշվում է, նույնն է ինչ հաշվառմանը, եթե կազմակերպության իրական շահառու հանդիսացող անձի հաշվառման և բնակության վայրի հասցեները համընկնում են, հակառակ դեպքում նշվում է այլ, և լրացվում է կազմակերպության իրական շահառու հանդիսացող անձի բնակության հասցեն։ Նշում քաղաքական ազդեցություն ունեցող անձի վերաբերյալ դաշտում նշվում է այո, եթե իրական շահառուն ընդերքի մասին օրենսգրքի իմաստով հանդիսանում է պաշտոնատար անձ կամ վերջինիս ընտանիքի անդամ։ Եթե կազմակերպություն ունի մեկից ավելի իրական շահառու, ապա ավելացնել կոճակի միջոցով ավելացվում են նաև մյուս իրական շահառուների տվյալները։ Իրական շահառու հանդիսանալու հիմքը էջում կատարվում է նշում անձի իրական շահառու հանդիսանալու օրենքով նախատեսված հիմքերի վերաբերյալ։ Առաջին հիմքով անձը հանդիսանում է իրական շահառու, եթե ունի օրենքով նախատեսված շեմը գերազանցող ձայնի իրավունք կամ մասնակցություն կազմակերպությունում։ Մասնակցությունն ուղղակի է, եթե իրական շահառուն հանդիսանում է կազմակերպության մասնակից։ Մասնակցությունն անուղղակի է, եթե, օրինակ, իրական շահառուն հանդիսանում է մեկ այլ կազմակերպության մասնակից, որն իր հերթին հանդիսանում է հայտարարագիր ներկայացնող կազմակերպության մասնակից, այսինքն, իրական շահառուի և հայտարարագիր ներկայացնող կազմակերպության միջև առկա են այլ միջանկյալ կազմակերպություններ։ Մասնակցության տեսակի վերաբերյալ այս էջում կատարվում է համապատասխան նշում։ Էջում լրացվում է նաև մասնակցության չափը, եթե մասնակցությունն անուղակի է, ապա մասնակցության չափը հաշվարկվում է հաշվի առնելով շղթայում առկա բոլոր միջանկյալ կազմակերպությունների մասնակցության չափերը։ Մեկից ավելի հիմքերով իրական շահառու հանդիսանալու դեպքում նշում է կատարվում բոլոր հիմքերի մասով։ Իրական շահառու հանդիսանալու հիմքը էջը լրացվում է յուրաքանչյուր իրական շահառուի համար առանձին